Okay, thank Ես Ruben Manukyanն եմ, ներկայացնում եմ Python memory management-ն ու իրականում garbage collector stuff live, բայց memory management-ը մի քիչ տեղին չի, ավելի շատ հենց garbage collector-ի վրա են կենտրոնանալու, որտեղ memory management-ի տակ կարելի է ուրիշ բաներ հասկանալ։ Ովքեր գիտեն Python? Okay, so բոլորը գիտեն Ովքեր Okay, ուրեմն ես առաջինը չեմ ասում, բոլորը գիտեն, չէ՞, dynamic typing-ն ինչ է ու duck typing-ն ինչ է։ Okay, very nice։ Ուրեմն սկսենք նրանից, որ եթե համեմատենք C style variable-ը ու Python style variable-ը, իր C style-ում ուրեմն այդ ցավ ընտանիքում ամենայն դեպս variable-ը միանգամից bind-ալում address-ին։ Okay? Միանգամից ալում է bind address-ին ու ինքը հենց point անում այդ address-ի վրա, ինքը հենց այդ address-ն է ոնց որ, այսինքն ձեր variable-ը նույնն է ինչ որ ձեր address-ը իր միջի value-ն է, էլի, միանշանակ։ Իսկ Python-ում իրականում ձեր variable-ները պահվում են միշտ reference-ներով դեպի object-ներ։ Okay? Ուրեմն այդ պարագայում կարելի է ասել, որ դուք երբեք հենց object-ը ոնց որ չեք պահում, հա, այսինքն ձեր փոփոխականները դրանք integer-ներ, թե ինչ որ barth class-եր, թե complex բաներ, իրանք ուղղակի name-եր են, որոնք որ point են անում ինչ որ մի հատ object-ի վրա։ Բարձր որ կարող են մի քանի name-եր point անեն նույն object-ի վրա, հա, ու տենց շարունակ։ Ուրեմն այդ պարագայում, հա, օրինակ ասենք թե այս դեպքում էլի reference կարա լինի, ուրեմն եթե հասկանանք թե ինչա py object-ը, ես զգուշացնեմ, որ մենք նաև նայելու ենք որոշակի կոդի կտորներ, այսինքն C Python-ի implementation-ը, հա։ C Python-ը այդ official Python-ի repo-ն է, որ develop են անում Python-ենք ու այսալ կոդերից հատվածներ ենք նայելու, ինչպես նաև կոդերն ենք այս մի քանի բան կբացեմ, ցույց կտամ ինչը որտեղ է, որ ավելի կոնկրետ հասկանանք թե ինչ է նշանակում garbage collector ու ինչի համար է դա պետք ու տես բաներ էլի ու ոնց է հենց implement արած, okay? То есть մտնելու ենք նաև այդ մանրամասների մեջ։ Ուրեմն ոչինչ երբեք py object չի լինում, ամենայն դեպս ձեր կոդի մակարդակում, հա, բայց ամեն ինչ լինում է cast-անել py object-ի։ Ովքեր գիտեն C կամ C++։ Okay, ուրեմն ինչ որ մարդկանց པարզ կլինի այս ամեն ինչը ինչ որ մարդկանց հետ փորձամ տենց ուղղակի բառերով բացատրեմ։ Ուրեմն եթե C integer-ը, հա, իրենց ներկայացնում է ինչ որ մի հատ թիվ կոնկրետ, ինչ որ մի հատ բիտայնությամբ memory, Python-ի integer-ը դա ինչ որ complex class է, որի մեջ միտեղ կա այդ integer-ը, հա, ոնց որ եւ C-ում, որովհետեւ դա Python-ն էլ գրած է C-ով, բայց միջև այդ integer-ին հասնելը լիքը ուրիշ բաներ կան, հա, ու ինչպիսին է օրինակ այս py object head-ը, հա, որը որ այստեղ բերած է իր construct-ը, ուրեմն եթե նայեք, պահվում է ինչ որ extra, որը որ էական չի այս պահին, եթե ես չեմ նկարել, ուրեմն էական չի երևի, ուրեմն reference count-ը ու իր type-ը, որ կարողանա ինքը ճիշտ cast անի, երբ որ ձեզ պետքա ձեզ ինչ որ բան վերադարձնի, okay? Ուրեմն դա ինչ է նշանակում, դա նշանակում է, որ ուրեմն լավ, մի հատ այստեղ կանգնենք այս բանի վրա ու հասկանանք թե ինչի համար է պետք reference count-ը, լավ այդ պարագայում։ Ուրեմն reference count-ը այստեղ, object reference count-ը պետք է մի բանի համար, որ հասկանա Python-ը, արդյոք կա որևիցե մի variable կամ name, որը point անում այդ object-ի վրա։ Ինչի է պետք հասկանալ դա։ Դա պետք է հասկանալ, քանի որ մենք ասում ենք Python-ը ունի garbage collector, հա։ Նախ ոնց որ ես մոռացա, ինչ է garbage collector-ը ինչ է, ով գիտի garbage collector-ը ինչ է։ Okay։ Ուրեմն garbage collector-ը ի հայտ է գալիս են լեզուներում, դա մի հատ sub-մոդուլ է, որտեղ որ memory management-ը կատարվում է ավտոմատ, հա, compiler-ի կողմից։ Այսինքն եթե դուք օրինակ գրում եք C-ով, այնտեղ manual memory management-ը նշանակում է, երբ որ դուք ինչ-որ փոփոխական եք ստեղծում, դուք պարտավոր եք իրան նաև ջնջել, memory-ից հանել։ Երբ որ allocate եք անում ինչ-որ memory space RAM-ից,
Պարտավորեք դա ինքնուրույն ինչ-որ մի տեղ ձեր կոդում վերադարձնեք հետ RAM-ին։ Հակառակ դեպքում դուք կունենաք որոշակի խնդիրներ, նայեցեք memory-ն կլցվի, կամ ասենք թե ծրագիրը անջատելուց հետո memory-ն կմնա, կամ вообще error-ով դուրս կգա եւ այլն։ Ոչ մի խոսքով ոչ մի ցանկալի բան չի լինի։ Python-ը ասում է, բերեք ես դա կվերցնեմ ին վրա, ու ինչպես նաեւ dynamic type ուրիշ լեզուներ, ու ոչ dynamic type լեզուներ, ինչպես օրինակ Java-ն, ասում են, բերեք մենք վերցնենք այդ մեր վրա, մենք ինքներս կստուգենք, այդ օբյեկտը այլևս պետք է memory-ում մնա թե չէ։ Եթե պետք չի, կջնջեմ, եթե պետք է, կթողնեմ, okay? Այսինքն դուք այլևս չեք զբաղվում այդ օբյեկտի ջնջելով։ Դա բերում է նրան, որ լեզուն պետք է ունենա որոշակի մեխանիզմներ, որպեսզի կարողանա հետևի արդյոք օբյեկտները ազատ են թե չէ, ու արդյոք կարելի է իրանց ջնջել թե չէ, հա? Բարձր որ garbage collector-ը ինքը իրանց ներկայացնում է մի կտոր, որը որ լեզվին ավելացնում է, հա, performance issue-ներ եւ այլն, բայց մյուս կողմից ազատում է ձեզ ձեռքով memory management անելուց։ Ուրեմն այստեղ այս struct-ում երևում է, որ Python-ը այս ref count-ում պահում է թե քանի հատ reference կա այդ օբյեկտի վրա, այսինքն ցանկացած բան Python-ում օբյեկտ է, հա, ուզում եք մի հատ ասած սկսենք սկզբից, ցանկացած փոփոխական, ցանկացած memory-ում հայտնվող մի բան, դա PyObject է։ PyObject construct-ը ինքը իր մեջ ունի ref count, հետեւաբար ցանկացած օբյեկտ տակից բալուբոմը ունի ref count։ Okay, ունի ref count։ Հիմա հասկանանք, թե ոնց է այդ ref count-ը փոփոխվում, ոնց է մեծանում, փոքրանում, ու ոնց է garbage collector-ը որոշում, որ ինքը այլևս պետք չի։ Ուրեմն որպեսզի տեսնենք, թե քանի ref count կա, հա, այստեղ ունենք մի հատ sys մոդուլում, ունենք մի հատ get ref count, որը որ վերադարձում է, թե քանի հատ reference կա հիմա այդ օբյեկտի վրա։ Եթե ուղղակի փորձենք արագ recreate անենք, եթե անենք import sys, այս մեկը տակն է գրում, ուրեմն sys-ի, գրենք, ասենք, թե անհավասար է 123, sys-ի get ref count 11, բացել եմ Python-ի ինտերպրետատորը, գրել եմ անհավասար է 123, ուզում եմ տեսնեմ քանի հատ reference կա իր վրա, ասում է 11։ Այդ ինչ է նշանակում, որ ես իրականում ունեմ մի հատ 123-ը integer է, չէ, այսինքն ինքը ինչ-որ integer object է, py ինքն է կամ over է, ու py object-ը իրենց ներկայացնում, իր մեջ արդեն reference count-ը ասա 11-ի, չնայած ես պրոստը մի հատ a ունեմ իր վրա, դա նշանակում է, որ Python-ը ինքը իր source code-ում 11 թիվը օգտագործել է ինչ-որ բաների համար, ու հետևաբար internally ունի reference-ներ դեպի 11 թիվը։ Այ կներեք, 123 թիվը, ու դրանց այդ օբյեկտներից կա 11 հատ, այսինքն 11 հատ փոփոխական հենց հիմա ստեղ reference անում 123-ի վրա։ Դե իրականում զարմանալի կլներ, որ Python-ը ինքը իր ներքին, դե դեպի 11 ինչ կարող լինի 11, էլի, ասենք 123 հատ, չգիտեմ, ասենք կարող է 123 հատ ինչ որ ասենք byte-ի slot-եր ունի, ասենք թե allocate արած ու այդ թիվը որ ներկայացնում է, դա ոչ ինչ ասես կարող լինի, մի խոսքով։ Այսինքն մենք երևի երբեք չենք կարող այս 123-ը memory-ից հանենք։ Քանի Python աշխատում ես 123-ը ամենայն հավանականությամբ տենց էլ կմնա։ Իհարկե կարող 0-ով վերցնեք ու ասեք այս 123 օբյեկտը ջնջի, բայց այդպես հետո կարող է Python-ի հաջորդ հենց command-ի վրա error տա, որովհետև 123-ը իրան պետք էր եսիմ ինչի վրա ու ինքը չի կարողանա դա օգտագործի, կտա որ reference-ը գնում է ինչ-որ դատարկ օբյեկտի, ոչ շում, էլի ինչ-որ վատ բան էր։ Okay, ուրեմն այդ get ref count-ը դա է անում։ Այսինքն Python-ը միացնելուց արդեն լիքը բան կա, բայց եթե օրինակ վերցեք բավականին մեծ անկապ թիվ, ինքը հաստատ reference count չի ունենա, կլինի մենակ ձեր փոփոխականի reference-ը, okay? Ուրեմն what's going on under the hood, հա? Ուրեմն այս կոդը էլի Python-ից է, նու 3.7-ից է, 3.8-ում ինքը մի քիչ փոփոխվել է։ Ուրեմն այս այն տողերն եմ highlight արել, որտեղ որ reference count-ը մեծանում է եւ որտեղ որ reference count-ը փոքրանում է։ Okay? Սա py-inc-ref մի հատ ուրեմն macros-ը define արած կամ function-ը, ոնց ուզում եք հասկացեք, որը որ վերցնում է object-ը, cast անում py object-ի, քանի որ ամեն ինչ
անկախ նրանից թե ինչ ենք փոխանցել ստեղ, ինքը py object է, հետեւաբար պետք է cast լինի, ու reference count-ը ++ ենք անում, հա? Ու ստեղ էլ reference count-ը ստեղ որտեղ։ Հա, ստեղ -- ենք անում, okay? Այսինքն ստեղ էլ փորձում ենք իրան reference count-ը փոքրացնենք, եթե ուրեմն ինքը սենց է աշխատում, եթե հիմա նայենք garbage collector-ի տեսանկյունից, okay, լավ, reference count-ը տեսանք, որ Python-ում կոնկրետ երկու հատ մակրոս է գրած, py-incref, py-decref, հեսա կտեսնենք, թե ոնց կարելի է հասնել սրանց, ասենք, թե ինչ որ ունեք Python-ը, ու ուզում եք տեսնեք, всё-таки տակից ինքը ոնց է աշխատում, ոնց կարելի է տենց թեթև debug-ի միջոցով Python-ի source code-ը հասնել սրանց, տեսնել, թե ոնց են իրանք ուրեմն աշխատում։ Ուրեմն այս slide-ում ուզում եմ այդ ինտերակտիվ այդ մասը մի հատ նայենք, որից հետո արդեն կանադառնանք, թե այս ref count-ը garbage collector-ը կոնկրետ ոնց է օգտագործում։ Չնայած եթե այստեղ նայեք, մոտավորապես երևում է ոնց է օգտագործում։ By dialog-ը անում, եթե հավասարվեց 0-ի, okay։ Բայց հեսա կնայենք մոտիկից։ Ուրեմն ինչ եմ նախատեսել ստեղ։ Write a simple program։ Ուրեմն ես write չեմ անի simple program, քանի որ արդեն ունեմ արած։ Երեք ես պատուհանը մի քիչ ես բարձրացնեմ, հա, որ բոլորին երևա։ Մի քիչ շատ բարձրացավ։ Գնոմը որոշեց, որ ես ուզում եմ, որ ինքը դառնա full screen։ Ուրեմն լավ։ Սենց մի հատ շատ պարզ սկրիպտ է գրած, an հավասար է 6, b-ն հավասար է 7, c-ն հավասար է i-ի գումարին։ Չնայած սենց ասեմ, այսինքն հետո թե ինչ է գրած, շատ էլ էական չի մեր համար, որտեվ այս երկուսը արդեն հերիք է, որ մենք հասկանանք ինչ է տեղի ունենում։ Ու մի հատ էլ փոքր սկրիպտ է գրած, որը ինչ է անում, վերցում ես meetup py-ը, okay։ Ուրեմն ֆայլը կարդում է, կա built-in մի հատ command compile, որը որ Python-ի կոմպիլյատորն է աշխատացնում։ Ուրեմն Python-ը գիտեք, չէ՞ որ կոմպիլյատոր ունի, ինտերպրետատոր։ Okay, եթե չգիտեք, ասեմ, Python-ը համ կոմպիլյատոր ունի, համ ինտերպրետատոր։ Ուրեմն Python-ը compile-ը անում ձեր կոդը, ստանում է ինչ-որ միջանկյալ կոդեր, հա, միջանկյալ տենց ինչ-որ op կոդերի հավաքածու, որը որ հետո ինտերպրետատորը հատիկ-հատիկ աշխատացնում է։ Այսինքն ոչ թե Python-ը ձեր source code-ն է հատիկ-հատիկ աշխատացնում, հա, այտենց չի։ Python-ը compile անում ձեր source code-ը, ոնց է ցանկացած կոմպիլյատոր։ Ստանում է որոշակի op կոդերի հաջորդականություն, որը որ նոր ինտերպրետատորը հատիկ-հատիկ աշխատացնում։ Ուրեմն compile-ը մեզ տալիս է այդ compile եղած միջանկյալ մասը։ Okay, գրած է որ py meetup file-ը compile-արա տուր մեզ։ Ասենք մի քանի բան է տպած, const names code ու մեկ էլ կոդը iterate արած ու տպած է, հա, այսինքն այդ op կոդերը հենց այն ինչը որ ինտերպրետատորին է հասնելու, այդ է տպվում։ Եկեք նայենք ինչա տպվում։ Ստեղ ես ունեմ ինչ որ մի հատ դուրս Python ու ունեմ compile py, հա։ Okay, ինչ որ gibberish։ Ինչ որ այդքան է gibberish-ի, ամենայն դեպս ինչ է, 6, 7 nan, այդ մեր կոնստանտներն են, compile-ի արդյունքում պարզվեց, որ մեր source code-ում կա 3 հատ կոնստանտ, 6-ը, 7-ը եւ nan-ը։ Nan ենթադրում եմ, լավ չեմ ենթադրում։ Ուրեմն name-երից կան A, B, C-ն ու print-ը, okay, նո source code-ը, ուզում եք source code-ն էլ բացեմ, որ տեսնեք։ Կոնստանտներից կա 6-ը, 7-ը եւ nan-ը, որը ստեղ չի երևում explicit։ Ուրեմն կա name-երից, հա, variable-ները вообще տենց ներքինով name են ասում, որտեղ իրանք պրոստը name-եր են, որոնք reference են անում որևէ մի օբյեկտի վրա, okay։ A-ը, B-ն, C-ն ու print-ը, print-ն էլ է name, ուղղակի բախտի բերմամբ callable-ը, դրա համար Python-ը կարողանում է իրան կանչի, որպես call անի, ասենց ասած։ Ու այս էլ կոդն է։ Այս այն կոդն է, որը որ իրականում ինտերպրետատորը execute է անում։ Եթե մենք իրան փորձենք տպենք մի քիչ ավելի նորմալ, ոչ թե binary string որպես, ինքը կստացվի sense կոդերի հավաքածու։ 100, 0, 90, 0, 101, 91 ու տենց շարունակ, okay։ Հիմա այս 100-ը ու այն մնացած 101 ու բան, հեսա կնայենք որոնք, դրանք op կոդերն են, ուրեմն op կոդերը դրանք Python-ի ինտերպրետատորի համար հասկանալի հրամաններ են, okay, հրամանա, որ ասենք թե ասում է այս փոփոխականը մտցրած tag, այս կոնստանտը load արա, այս կոնստանտը գրի այս փոփոխականի մեջ, հա, ու տես բաներ։ Ուրեմն ո՞նց եք դա իմանում, որ տենց է։ Իմանում եք source code կարդալով։
Okay, բացում եք ձեր սիրած Vim-ը, կարաք բացեք նաև sense ինչ-որ մի բան, եթե ձեր համար դա խիստ կարևոր է, իմ համար ավելի կարևոր է գտնել eval, seval, sin։ Okay, ու գտնել ես main loop-ը, ուրեմն այս Python 3, եթե չեմ սխալվում, այս main loop label-ը, այս է label-ը, էլի, main loop։ Այս label-ը եթե չեմ սխալվում, պատին 3.8-ում են ավելացել, տորի 3.7-ից հետո ինչ-որ մի հատ x պահի, եթե չեմ սխալվում, որտեղ միջև այդ այս main loop-ը գտնելու համար պետք է ման գայր այս infinite for-ը։ Տեսնում եք այս infinite for-ը։ Այս ինտերպրետատորի հիմնական բլոկն է։ Okay, մի հատ for-ը, որը որ անվերջ աշխատում, անվերջ որն է, բարձան դե վերջում ինչ-որ մի break հալում, որտեղ որ ծրագիրը վերջանում է, իր անվերջությունը իմաստ չունի։ Բայց այս for-ը աշխատում է, այսինքն loop-ը, որ ասում է հերթով opcode-երը վերցնում, ասում է տուր հերթական opcode-ը։ Okay? Այն compile-ի արդյունքը տեսականորեն փոխանցվում է այս for-ին։ Մենք for ենք անում այդ opcode-երի վրա, okay? Ուրեմն opcode-երը եթե ցույց տամ, այդտեղ եթե գրեմ opcode, պետքա բերի ինչ-որ opcode հետ հաշը, տեսեք։ Սա գրած օրինակ 100-ի տակ, որը որ compile-ի արդյունքներ, եթե նայեք, սա գրած է 100։ Okay, առաջի opcode-ը 100-ն է։ Ինտերպրետատորը աշխատացնելու է 100-ը։ 100-ը այստեղ գրած է load const։ Okay? Load const-ը գրած է 100։ Okay, հիմա այս for-ում մի հատ աննորմալ մեծ switch case է գրած։ Ամբողջ Python-ի ինտերպրետատորը դա մի հատ switch case է։ Switch case-ը գիտեք ինչ է construct-ը։ Check սիրում, չէ՞։ Օրինակ Python-ը ինքը չունի switch case։ Երևի որ կոդը գրել են այդ switch case-ից այնքան են զզվել, որ ասեն Python-ում պետք է switch case չլինի, որ ոչ մեկ չկարողանա ուրիշ մի հատ ինտերպրետատոր գրի, որը switch case-ով գրած է մի հատ gigantic ինչ-որ loop, հա։ Երևի տենց ա, չգիտեմ։ Համենայն դեպս այս switch case-ը ինքը երկար է, էլի, չէ, ոնց կլներ, որ երկար է ու երկարներ, էլի, ասենք այս switch-ը ստից սկսում է, ոչ մի վերջանում է եսին որտեղ։ Ու սենց հերթով այս target-ներն են, load fast, nope, չգիտեմ ինչ option։ Մեզ հետաքրքրում է load const-ը։ Ունես load const-ը, որ նայում եք, object, ինչով պայ object-ա սարքում, նստը get item բան էական չի, կոնստանտներից վերցնում է get item։ Դա շատ հավես է, որտեղ պարզ է պրինցիպը ինչա գրած։ Տեսեք այն կոնստանտները, որ տպել են, որ գրել 6-7 նամ, չէ՞։ Ասում այդ կոնստանտներից այս op-ի arg-ը վերցնում է, երևի դա գրած է 0, որտեղ եթե opcode-ը նայեք, compile եղածը։ Ստեղ գրած է 0։ Ես չգիտեմ ինչ է նշանակում։ Ну, այս երևի նշանակում է, երևի։ Տիպը 0/3-ը կոնստանտներից վերցրա, հա։ Ու մեկ էլ այն ինչ որ ուզում եք ձեզ ցույց տա ամենակարևորը, py-ink ref անում value-ի վրա։ Այսինքն այս py object-ը փոխանցում է py-ink ref-ին, իսկ եթե հիշում եք, py-ink ref-ը վերցնում է, դրա reference count-ը ++ անում, okay։ Այսինքն ամեն անգամ, երբ որ դուք ինչ-որ կոնստանտ եք load անում, այդ դրա reference count-ը մեկով մեծանում, մեմը 6-ի վրայի reference count-ը մեկով մեծացավ է սրա արդյունքում, okay։ Այսպես part ինչ-որ հասկանալի սիրուն։ Այս push-ն էլ մտցնում է իրան, բան, stack ու մի խոսքով, sense շարունակ։ Եթե տենց compilation-ի բան պրեզենտացիաներ կշարունակենք նայենք, ասենք load name-ը ինչ անում, բայց ամեն ուստեղ մի քիչ եկեք էսի։ Ասենք եկեք փակենք, որ երևա կոդը նորմալ։ Եթե նայենք, ստեղ էլի py-ink refer կան լիքը, load name-ն էլ այդ name-ն է վերցնում, okay, name-ը ինչ է a, չէ, այդ a-ն էլ իր հերթին ինչ-որ բան է, այդ value-ն որ վերցնում է դնում է էլի reference-ը ավելացնում, փորձում է գլոբալներից վերցնի, փորձում է լոկալներից վերցնի, փորձում է built-in-ներից վերցնի, հա, եւ այլն եւ այլն։ Ոչ մի ինչ-որ պահի անպայման py-ink ref անում։ Ու նույն տրամաբանությամբ էլ, երբ որ դուք այդ ջնջում եք, ինքը փորձում է py dec ref անի, հա, կչացնի reference-ը։ Okay, այս այն ինչ որ ստեղ տեսանք։ Հիմա եկեք գնանք տեսնենք ես ինչ եմ նախատեսել, compile, check, see, gigantic switch։ Okay։ Մի խոսքով, եթե շատ նայենք, py-ink ref-ի source code-ը կտեսնենք, որ սա է։ Okay։ Հիմա ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է հետևյալը, որ սա ես դաժե py dialog-ի, այն որ py dialog կար այնտեղ, այդ դրա բանն եմ բերել, կոդն եմ բերել, որտեղ իրականում py dialog-ն է մեզ հետաքրքրում, allocation-ը առանձնապես շատ չի հետաքրքրում, դա memory management issue է, թե ոնց է allocate ելնում։ Հա, մեկ էլ garbage collector մի հատ կտոր կա, որ այդտեղ մեզ պետք է դա։ Okay։ Ուրեմն garbage collector-ները դրանք մի բան են, որոնք որ տարբեր տեսակի են ելնում, okay։
Տեսակներից մեկը reference counting garbage collection-ն է։ Ուրեմն reference counting garbage collector-ը Python-ում օգտագործվում է դա, հա։ Ու ոնց հասկացաք, շատ խիստ կապված է այդ ref cnt փոփոխականի հետ։ Okay? Այդ այն միակ փոփոխականն է, որի միջոցով կարողանում է Python-ի garbage collector-ը որոշի այս օբյեկտի վրա կա reference, թե չկա։ Եթե ինքը 0 է, ինքը memory-ից դուրս է գալիս։ Okay? Reference counting garbage collector-ը աշխատում է այդ ձևի։ Ամեն անգամ, երբ որ դուք ինչ-որ բանը sign եք անում, assign եք անում, ինչ-որ բան եք անում, ինքը ստուգում է օբյեկտի reference count-ը ուր է հասել։ Okay? Ինչ-որ կոնկրետ օպերացիաների դեպքում։ Ուրեմն որն է դրա լավը։ Լավը այն է, որ հեշտ է implement անել, okay? Լավը այն է, որ օբյեկտը դուրս է գալիս հենց այն ժամանակ, երբ որ իր reference count-ը դառնում է 0։ Չի մնում memory-ում ավելի շատ, քան ինքը պետք է, okay? Հենց իր կարիքը վերջանում է, ինքը դուրս է գալիս։ Ուրեմն վատը այն է, որ space and time-ը օգտագործում, դե ասենք ամեն անգամ պետք է այդ ref count-ները ստուգել, հա? Ու դա space-ն պրոստը մի հատ integer-ը եւ այս space-ը կարելի է ջնջել հետո ասենք։ Դրգլին են, cyclic reference-ները։ Ուրեմն cyclic reference-ները ինչեր են։ Այստեղ պետք է որ ինչ-որ կոդ լինի։ Ահա, կոդը։ Okay։ Ուրեմն ինչ-որ parse class-ը գրած Python-ով, որը որ վերցնում է ինչ-որ value, մեկ էլ ինչ-որ next-ը վերցնում է next node, իր մեջի next node-ին հավասարացնում է next node-ը։ Okay, ոնց ասես link list-ի գաղափարի պես մի բան։ Ինչ-որ root եմ սարքել, անունը դրեմ ABC, էական չի, left եմ սարքել ու right։ Okay? Իրանք իրանցով, ասենք object space-ում, սենց այս 3 հատ class-ից կա։ Հետո վերցրել եմ ինչ եմ արել։ Ուրեմն root-ի next-ին տվել եմ left-ը, left-ի next-ին right-ը, right-ի next-ին right-ը։ Կարող է left-ի next-ին right-ը պետք է տանեմ։ Այստեղ կարող է left պետք է գրածել, տոլի ստեղ, չէ, այստեղ կարող է։ Չէ, կայֆը նա որ սենց է էլի, root-ը գալիս է այս սրա վրա է point անում, այս point անում սրա վրա, այս point անում սրա վրա։ Okay? Այստեղ պետք է left գրեի։ Ուրեմն del եմ անում root-ը, del եմ անում left-ը ու del եմ անում right-ը։ Okay? Երեք օբյեկտներ del եմ անում։ Բայց այդ դրա արդյունքում այս reference-ները չեն կորում։ Սենց էլ մնում են։ Որտեվ երբ որ դու del ես անում, այս սրա վրա քանի որ reference կա ինքը իրականում չի ջնջվում։ Այս del-ը որ կա, այս del-ը вообще անկապ բան է։ Չէ, անկապ բան չի, մի երկեմ։ Պրոստը del-ը էլի իր համար, անկապ չասենք իրան, delete անում, բայց իրականում Python-ը ինքը հետո որոշում է, այդ որ delete ես արել, լավ ապրես, բայց հիմա ինքը պետք է որոշի, այդ պետք է memory-ից հանել այդ օբյեկտը, թե չէ, okay, այդ del-ը պրոստը reference-ը կտրում է, այդքան բան։ Okay, հիմա այս reference-ը կտրեցինք, ստեղ այս root-ը ջնջվեց, reference չկար իր վրա հաջող, այս փորձեցինք ջնջել, այս փորձեցինք ջնջել, այս երբ որ փորձեցինք ջնջել, իրականում այս ISM օբյեկտը սրա վրա reference ունի, հետևաբար ինքը չի կարա memory ջնջվի։ Այս փորձեցինք ջնջել, չի կարա ջնջվի, որովհետև այս մեկը reference ունի։ Okay, cyclic reference-ը։ Cyclic reference-ը reference counting garbage collector-ի միջոցով չես կարա այդ հարցը լուծես։ Okay? Բացի reference counting garbage collector ունի մի հատ problem, cyclic reference-ները չի կարողանում detect անի, որովհետև ինքը մի օբյեկտի հետ է աշխատում ու ոչ թե օբյեկտների լինկերի ու բաների հետ։ Դրա համար Python-ը implement-ը արել, Python-ի garbage collector-ը համարվում է hybrid, ու այդ hybrid-ը կայանում է նրանում, որ Python-ում նաև implement-ը արած generational garbage collection։ Okay? Ինչեր են generation-ները։ Ուրեմն Python-ը generation-ները սովորական sense ոնց որ ինչ-որ link list-ի տեսքով ինչ-որ stack-եր են, հա, link list-եր են։ Որը որ ինչ էլի, չէ՞ ասենք որ մտածում ես 3 հատ ունի իրանցից 0 1 2։ Ուրեմն սա ամենաջահել generation-ն է։ Սա մի քիչ մեծ, սա ամենամեծ։ Ինչ ոնց է օգտագործվում։ Երբ որ դուք սարքում եք ինչ-որ օբյեկտ, հեսա իր source code-ը երևի գտնեմ ցույց կտամ։ Երբ որ դուք սարքում եք ինչ-որ օբյեկտ, ինքը մտնում է 0-րդ generation-ի մեջ, որը ամենա-young generation-ն է։ Ընդհանրապես համարվում է, որ ամենաշուտը
մահանում են, շատ տխուր բառ, ջնջվում են այն օբյեկտները, որոնք որ նոր են ստեղծվել։ Ջահելներ։ Only the young dies, only the ոնց է դերքելա։ Okay, whatever. Այսինքն համարվում է, որ օբյեկտ, երբ որ դուք նոր ստեղծում եք, ինքը ամենայն հավանականությամբ ինքը շատ շուտ էլ մահանալու է։ Օրինակ պատկերացրեք ինչ-որ function scope։ Ասենք վերցրեք անհավասար է 6, չէ, ինչ-որ բան եք ստուգել ու function-ից դուրս եք եկել։ Այդ ան, որ նոր ստեղծվեց, մի երկու statement հետո ջնջվում է։ Okay, դա վրա reference-ները ջնջվում են։ Լավ, այսինքն կան իհարկե այնց գլոբալներ, built-in-ներ, որոնք sense ապրում են, հա, դինոզավրի նման, բայց այն փոքրերը, որոնք որ մտնում են այս young generation-ի մեջ, հենց տղել դուրս են գալիս, okay? Այսինքն ամեն ինչ ստեղծում է մտնում է generation-ի մեջ։ 0-րդ generation-ի մեջ։ 0-րդ generation-ի մեջ լցվում է այնքան, մինչև հասնում է այդ օբյեկտների քանակը այս թվին 700։ Ուրեմն այս 700-ը կոչվում է threshold, հա? Threshold, այսինքն տենց ինչ-որ վերինգից, չգիտեմ, հա? Սահմանագից։ Ուրեմն generation-ի threshold-ը default setting-ը 700 է C Python-ում, 0-րդ generation-ի threshold-ը։ Դա նշանակում է, որ երբ որ 700-րդ օբյեկտը մտավ generation-ի մեջ, garbage collector-ը, generational garbage collector-ը trigger-ը անում իր collect function-ը, հա, ինչը որ ենթադրում է հետևյալ գործողությունը։ Վերցնում է, սկսում է ստուգել իր օբյեկտների մեջ, հա, արդյոք կան cyclic reference-ներ, թե չէ, այդ 700 օբյեկտների մեջ։ Okay, հերթով link list-ով ցած վազում է։ Նու ալգորիթմը տենց ալգորիթմը ինչի է, լավ, կարամ երկու բառով փորձեմ ասեմ, ալգորիթմը հետևյալն է, ինքը reduce անում բոլոր այն reference count-ները, որոնք որ գտնում է մյուս այսինքն երբ որ օբյեկտը վերցնում է, նայում է այդ օբյեկտը ում վրա է refer անում, այդ օբյեկտի reference count-ը -1 է անում, okay? Ու տենց հաջորդաբար, okay? Այդտենց մի հատ loop-ա մեծ, որի արդյունքում դրանից հետո այդ reduce անելուց հետո բոլորի reference count-ները մի հատով չէ, քանի հատով որ պետք է իջացնում է, հետո նայում է ում reference count-ն է, որ հավասար չի, որ հավասար է 0-ի։ Որի reference count-ը ճիշտ եմ ասում, թե մինուս, թե +2, 14, չէ, ասենք։ В общем, դրանից հետո այդ ալգորիթմը տենց հստակ չեմ կարդացել, Python-ում ոնց է implement արած։ Համենայն դեպս, երբ որ դու քո normal reference count-ները պակասացնում ես, հա, եթե մնացել են օբյեկտներ, որոնց reference count-ը 0-ից մեծ է, իրանք ջնջում ես։ Որովհետև իրանք նշանակում է, որ անկապ reference count-ներ ունեն, որոնք որ իրականում ոչ մի ուրիշ օբյեկտում գրած չէ, որ դրա վրա reference ունի։ Պատկերացրիք։ Հա? Այսինքն 0-ն էտի okay-ն է, նշանակում ինչ-որ մեկը reference ունի, դուք normal reduce արեցիք իրան։ Իսկ եթե ինքը այդ cycle-ից հետո ինչ-որ մի բան ուներ ավել reference count, նշանակում է այդ reference count-ները անկապ reference count-ներ են, որոնց իրականում օբյեկտները արդեն էլ չկան, հա, կամ ենթակային ջնջվելուն։ Ու այդ օբյեկտները ջնջում է ինքը, deallocate անում, memory-ից հանում է։ Okay, generation-ը պակասում է։ Ու տենց շարունակ։ Մի հատ էլ օպերացիա կա, որի արդյունքում որոշակի cycle-ը մեկ, այն օբյեկտները, որոնք մնացել են generation 0-ում կենթանի, դրանք տեղափոխվում են generation 1։ Okay? Դրանից հետո էլի ինչ որ անընդհատ այդ collect-ների cycle-ից մեկ, եթե չեմ սխալվում, այս 10-ը իրականում հենց այդ էլ նշանակում է, որ ինքը 10 cycle հետո ստուգում է, թե քանի հատ է մնացել generation 0-ում, հա, օբյեկտ, որոնք որ արդեն համարվում են հին, դա տեղափոխվում է generation 1, okay? Աշխատում է ինքը միշտ սկսի generation 0-ի բանից, collect-ից, որովհետև generation 0-ն ասացի, այն young օբյեկտներ են, որոնք որ ամենայն հավանականությամբ ավելի շուտ են մեռնելու, okay? Ուրեմն, այս threshold-երը հնարավոր է փոփոխել, այտենց ալում է, որ փոխում են, հա, ասենք կախված memory heavy-ա ձեր script-ը կամ application-ը թե չէ, հա, կախված է նրանից, թե դուք ինչքան օբյեկտներ եք spawn անում, հա, լիքը լումա, որ temporary լիքը օբյեկտներ են spawn անում, դրա պատճառով garbage collector-ը անդադ սկսում է collect անել ու սկսում է դանդաղ աշխատել option Python-ի ինտերպրետատորը, տենց էլ լումա, այդ դեպքերում threshold-ները մի քիչ մեծացնում են, ասենք սա սարքում են 1000, սա 100, սա 10, կան դաժե որոշ դեպքեր գրանցված, այս կասեմ, կա որոշ դեպքեր գրանցված, որի դեպքում որ garbage
generational garbage collector-ը ընդհանրապես անջատում են։ Ինքը հնարավոր է անջատել։ Ուրեմն reference counting garbage collector-ը հնարավոր չի անջատել, հա։ Ինքը միշտ աշխատում է Python-ում, manageable չի ու core գրած է։ Իսկ garbage collector-ը ասելով GC-ին, то есть այդպես մոդուլ կա GC, հա, որը որ վերաբերվում է generational garbage collector-ին, okay։ Իրան հնարավոր է անջատել։ Օրինակ Instagram-ում իրան անջատել են, որովհետև ինչ-որ տես փախած դեպք են ունեցել, որ երբ որ UVA.js Python application-ները բարձրացրել է, իրանց մեջ initially այնքան օբյեկտներ են ստեղծվել, որ սկսել է garbage collector-ը աշխատել ու դրա պատճառով ինչ-որ RAM-ի usage-ը բարձրացել է եւ այլն։ Ոչ մի այդ article-ը կարող գտնեք, կարդաք։ Ամենայնտեպս իրանք ամբողջությամբ անջատել են, threshold-ները դրել են բոլորինը 0, այնտեղ disable են արել, հա, ինչ-որ sense բաներ։ Ինչը նշանակում է, որ cyclic reference-ները քո մոտ կմնան, քո մեղավորությունն է, հա, քո պարտավորությունն է հետևել քո cyclic reference-ներին, հենց մի քիչ manual garbage collector-ով ինչ որ բան է ստացվում, ու շրջանցել հնարավոր է այդ ամեն ինչը, օրինակ այն նախորդ օրինակը, որ ես ցույց տվեցի, IS cyclic reference-ի օրինակը, կա weak ref հասկացություն Python-ում, հա, տես մոդուլ կա, որը որ այս reference-ը պահում է weak reference, այսինքն թույլ reference-ի միջոցով, ինչը նշանակում է, որ garbage collector-ի տեսանկյունից ինքը reference count չի ավելացնում սրա վրա, ու երբ որ դուք սա ջնջում եք, հա, այս delete-ի օպերացիաները իրականում կբերեն նրան, որ այս օբյեկտների reference count-ները կհավասարվեն 0-ի, այլ ոչ թե 1-1 ոնց որ հիմա է։ Okay։ Ու իրանք կջնջվեն սովորական reference counting garbage collector-ի մոդուլի միջոցով, okay, built-in։ Դες generational-ը կարելի է անջատել։ Ստեղ այս մեկը, որը որ մի հատ լրիվ ուրիշ պատմություն է, ամեն դեպքում ես բերել եմ, դա այնա թե այս GIL հասկացությունը կամ global interpreter lock-ը, ովքեր գիտեն GIL-ը ինչ է։ Ուրեմն GIL-ը դա մի այդ lock-ը ինչի համար է պետք, հա։ Ուրեմն եթե դուք ունեք multi-threading application, օրինակ, հա, ինչ են ասում, որ Python-ի multi-threading-ը իրականում multi-threading չի, ինքը չի արագացնում, հա, ու իրականում տենց է, էլի, ասենք, ոչ թե պրոստը ասում են։ Այն դա այնից է, որ memory management-ը ինքը պետք է որպեսզի ձեր մոտ memory management-ը լինի safe, պատկերացրեք 3 հատ thread-ը աշխատում, չէ։ Հիմա garbage collector-ը պետք է որոշի։ Ասենք, օրինակ, reference count-ները 0 են, թե չէ, կամ generation-ի մեջ եղած օբյեկտները cycling reference-ներ ունեն, թե չէ, հա։ Բայց պատկերացրեք դուք 3 հատ առանձին thread-ով աշխատում եք։ Եթե Python-ը չկանգնացնի ձեր բոլոր thread-երը ինչ որ պահի, lock անի memory-ին ու check անի այդ memory-ին արդյոք okay է թե չէ, հա, իր garbage collector-ի այդ collect cycle-ը աշխատացնի, այդ պարագայում ինքը չի կարողանա ճիշտ անի, կստացվեն լիքը խնդիրներ, կստացվի, որ մի thread-ը իրականում reference-եր ավելացրել, մեկը ջնջել էր, բայց բան եւ այլն, հա, ու կստացվի, որ ձեր մոտ ինչ-որ phantom memory-ներ ու տենց վատ բաներ կստացվի մի խոսքով։ Դրա համար ինքը բան անում, անպայման lock անում բոլոր thread-երը, ինչը բերում է նրան, որ այդ thread-երը միևնույնն է կախված են մի հատ ոչ multi-threaded process-ից, հա, որը որ Պալուբոմու սենց կտրում է ձեր thread-երը, garbage collect անում, էլի աշխատացնում է ու տենց շարունակ։ Հակառակ դեպքում reference count-ները լավ չի լինի։ Այս resource-ներն է, որ հետո կարող եք նայել ինչ-որ բաներ վերցնել։ Եկեք ես ձեզ ցույց տամ հետևյալ բանը Python-ում, ուրեմն GC մոդուլը Այս reference, այս garbage collector-ի մոդուլն է, որը որ չէ, ցույց տամ, թե ոնց է օբյեկտը մտնում generation-ի մեջ։ Ուրեմն այս PyObject GC malloc-ը կանչվում է այն ժամանակ, երբ որ դուք Python object եք ստեղծում։ Okay։ Գալիս է garbage collector-ի կանչում է, որ այդ օբյեկտը որպես այդպեսին garbage collector-ը իմանա այդ օբյեկտի մասին։ Okay։ Ցանկացած օբյեկտ ստեղծելուց ինքը կանչվում է։
այդ մասը էլ չեմ ուզում գտնեմ ձեզ ցույց տամ, շատ բան կլինի, ուրեմն ստեղ, որը կանչում է վերջը alloc-ը, հա, էական չի, հա, եթե տեսնեք, շատ սիրուն գրած է, parse, հա, անգլերեն C-ով, ուրեմն generation-ի 0-րդ generation, միշտ մտնում է 0-րդ generation, okay, ցանկացած օբյեկտ, որը ստեղծում է, մտնում է 0-րդ generation by default, մենակ collect-ի արդյունքում է, որ կարող է օբյեկտը տեղափոխվի ավելի մեծ generation, ստուգում է, եթե մեծացում է, նայվում է, եթե generation-ի threshold-ը չի անցել, եթե enabled է, եթե, այսինքն enabled է, դա նշանակում է вообще garbage collector միացրած է, որտեղ կարող եք disable անեք, հա, GC մոդուլ ունի disable, գնում եք GC disable անում, այն ինչ որ ասեցի, եթե threshold-ը okay է, եթե ինքը հիմա collect չի անում, okay, եթե ինքը collect չի անում, որտեղ եթե collect անում, ոչ մեկ ոչ մի բան չի կարող անում, դի բոլորը սպասեն, միջև collect-ը կվերջանա, okay, դա էլ հենց այդ lock-ի գաղափարն է, ինքը մի շոտ state է դնում ու այդտեղ սպասում է, ինչ որ error եւ այլն, վիտոգե սեվաշը կոդ կա, գրես է սա if-ը, հա, չէ, okay, collect generation-ն է կանչում, եթե generation threshold-ը մի հատով մեծացել է, էլի, okay, իստեղ ուղղակի generation 0-ի count-ը մեծացնում է ու եթե ոչ ոք խորանանք, այնտեղ միտեղ կգտնենք ինքը քանի որ linked list-ը, double linked list-ը պրիտոմ, ունի next prev, հա, վերջը, ինչ որ ձևի մտցնում է այդ բանի մեջ, երևի ես from GC-ն անում կամ չորտի ով։ Ստեղ անում է collect generations, որը որ իր հերթին, generation-ի number-ները վերցնում է, այս generation-ի number-ները կստացի փոխել, անպայման չի 3 հատ, կարող մեծացնեք կամ պակասացնեք, ու սովորական դեպքերում տես բաներ խորհուրդ չի տրվում անել, okay, սովորական դեպքերում ձեր generation 0-ն շատ քիչ է լինում, որ ինչ-որ մի բան вообще generation 1-2-ա տեղափոխվում, էլի, ասենք դաժե ասենք 1-2-3 օբյեկտ ալու, որ տեղափոխվում ավելի մեծ generation, դա էլ կարաք նայեք garbage collector մոդուլի get counts-ն է ոնց որ, կարանք աշխատացնենք նույնիսկ ու պրոստը նայենք best ID, հա, ճիշտ է այդ։ Հա, դուք կարաք, մոռացած եմ, որ կարաք 0-ով collect անեք։ Այսինքն, եթե դուք որոշում եք, գիտեք, որ ձեր script-ը ինչ-որ ահռելի մեծ քանակով ինչ-որ temporary variable-ներ է լցնում ու եւ այլն, կարաք ոչ թե թողնեք Python-ին, որ ինքը որոշի, թե երբ collect-ը աշխատացնի, հա, այլ դուք ինքը ձեռքով կանչեք ձեր garbage collector-ի collect-ը։ Okay, ու ասեք թե որ generation-ն եք ուզում collect, որ generation-ից սկսած եք ուզում collect անի։ Okay? Եթե դուք գրեք 2, նշանակում է հերթով բոլորը կանի, եթե 0, մենակ 0-րդ, հա, ուտեն շարունակ։ Ստեղ կա get count։ Okay, եկեք get count անենք։ Import GC get count 627 հատ object ես իմ անում generation 0-ում 4 հատ object generation 1-ում եւ 1 հատ object generation 2-ում просто Python ինտերպրետատորը միացրել է okay արդեն 627 հատ object ունեմ ստեղ եթե անեմ GC collect հիմա ինքը collect չի անի okay Քանի այս թիվը չի հասել 700-ին, okay? Չի անի երբեք։ Եթե անեմ GC collect, նո դա default-ով եկեք կանչենք։ 28։ Այս 28-ը չգիտեմ ինչա նշանակում։ Ամենայն դեպս դրանից հետո get count-ը տալիս է 18:00։ Okay? Լիքը օբյեկտ գնաց։ Սուպեր օպտիմիզացիա։ Բայց ինչ է, որ դուք script-ը սկսում եք գրել, վերաբերում պետք է անեք GC collect, էլի։ Ուրեմն ոնց տեսակ, այսինքն այն սկզբի, այն մասը, որ ես ցույց տվեցի, որ reference count-ը 123 թվի վրա 11-ը, այդ արդեն նշանակում որ լիքը բան կա, չէ՞, generation 0-ում։ Այսինքն լիքը բան ստեղծվում է։ Python-ը ընդհանրապես, եթե չեմ սխալվում, allocate անում 0-ից մինչև 256 թվերը 4-ով։ Like այսի թող լի memory մեջ։
Այս չի խանգար, այս հաստատ պետք է գալու, հաստատ մեկը գրելու է 9 հավասար է 0-ից 14, ասենք, էլի։ Հա, ու ասենք լիքը տենց բաներ կան, լիքը տենց օբյեկտներ կան, որոնք դա ինքը յուզ անում, նորմալ է, իր ստարտափի ժամանակ, հա, վերջերս ֆայլը կարդում, օպկոդերը ջեներեյթ անում, ոչ լիքը գործ անում, էլ այդ լիքը գործերի համար լիքը օբյեկտներ են պետք, որոնք որ ստեղծվում են ու հետեւաբար հավանաբար չեն ջնջվում, հələ որ երբ որ դուք սկսում եք այս environment-ը ապա լինում, հա, երբ որ collect եք անում, իրենց մնում է 18, այս 18 հատը 4-ով պետք է, էլի, այսինքն այս որ չունի շատ վատ, հիմա ես օրինակ չի դեր, հիմա գրեմ անհավասար է 5, okay, ու անեմ get count 18, ասեն 5-ը կար, okay, 435, 19 է, մենք հիմա եկեք էլի collect անենք, 18, բայց այս սուտ էր, ինձ թվում է, այս ինչ արին, ասում են էլի ավելորդ բաներ մի արավ, պրեզենտացիայի ժամանակ, հիմա դի բացատրես, ես խիսն ծերավ, դե էլը չեր մաքրել էլի երևի, garbage collector-ը, collect արեցինք մաքրեց, բայց ամեն դեպքում 435-ի վրա, դե անկա չէ, անկաբախի մաքրվեց, էտ է հարցը, խի չկա, 435-ը գրած բան չի փոխվել, ոնց, հիմա այս գրեմ ինչ կլնի, բա ում է ջնջը, մեկին ոչմ դուք էտ ես, դու էլ պետք չես, մի խոսքով, այս կոդն է, որը որ կարելի է իհարկե կարդալ հասկանալ, ստեղ իրականում այս function-ն է կանչվում, որը որ իր հերթին collect-ն է կանչում, որը որ вообще ոնց որ այս ֆայլում չի գրած, բայց այնց ռեսուրսներ կան, որոնք քիչ թե շատ հասանելի բացատրում են, այդ ալգորիթմը հենց, թե ոնց է ինքը sense reduce անում բոլորի reference count-ները, հա, ոնց է հանում գտնում են նրանք, որոնք որ էլ պետք չեն, այդ link list-ը ոնց է shrink անում բան։ Հետո այդ link list-ը որ կա, ինքը ինչ որ sorting-ի բանի խնդիրներ ունի իր մեջ, դրա համար Instagram-ին ոնց որ այդ էին ասում, որ տիպը բա հետո սկսում է ինքը փորձում է բան անի sort անի այդ link list-ը, հա, այն սկզբից ինչ որ sense միանգամից RAM-ի usage-ը բարձրացնում ու այդ անջատելը բերել էր նրան, որ այդ բայց ես չգիտեմ, օրինակ իրանք ձեռքով collect անում են, չէ, բայց եթե threshold-ը դրել են 0, ոչ մի բան generation-ներում չկա, collect-ը անիմաստ է։ Մի խոսքով լավ։ Այդ էլ է տենց։ Всё, ես այսքանը, եթե հարցեր ունեք, խնդրեմ, այս ռեսուրսները, այս շուվակը լավն է իրան check out արեք, սա եթե չեմ սխալվում Python-ի compiler-ի ներքին կոդերի, ոչ մի compiler-ը բզբզելու, debug անելու հետ կապված կուրսեր են, ու այն շուվակը, որ էսի անցակացնում, ինքը ինչ-որ professor է եսին որտեղ, ու շատ լավ սայթ ունի, թե ոնց այդ օպկոդերը visualize անեք բան, ինչ-որ սենց անում մոռացան, ինչ-որ տենց չինա, կորեացի տիպա մի հատ։ В общем, մնացած ռեսուրսներն էլ երևի օգտակար են, էլ որ գրել եմ։ Եթե հարցեր ունեք, խնդրեմ։ Չունեք, էլի խնդրեմ։ Չունեք, ուրեմն վերջ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։